Գիլգամեշ 19-րդ բնակից Գիլգամեշ դառնորեն գողպայր դժբախտoverline կամա Էնկիդում եւ Տափաստանները կդեգերե Եթե մեռնեմ արцоք ես ալ չի պիտի լամայն ինչ որ Էնկիդում Թախիցը ու դաժան վիշտը գույնդրին սրտիս մեջ մահվան երկյուղը կձգամ հիմա եւ անոր համար Տափաստանները կտափարիմ Ոտնապիշտիմի ու բարտ ուտուի զավակին խով կուղեմ քայլերս աճապարանքով անոր կդիմեմ Գիշեր բարձր բարձլարներուն գիշերը հասա։ Արուծները տեսա եբախեցա։ Գլուխս դեպի երկինք բարձացուցի, աղոթեցի Սինին, Աստվածներուն ուղեցի հայացքս ու, ու պաղատանքս։ Պաղտանեք զիս այս ըտանկեն ողորմած եւ ամենազոր Աստվածներ։ Գիլգամիշ գիշերը քնեցավ ու գեշ երազ մը հոսկալով վերթրավ։ Արուծներու կենսուրախ ողմակը լուսնյա գիշերով իրալու հետ կը զմրտեր։ Գիլգամեշ կացինը քաշեց, սուրը պատյանեն հանեց եւ նետիմը արագությամբ շիկագույն գազաներուն վրա հարցակվելով ծրեց սլանունք։ Երկալ ապեն քայլելի յետը լեռանը մոտեցավ, որուն անունը Մաշու։ Երբ Մաշու սալին ստորոտներում հասավ, երկու կարիչ մարդու հանդիպեցավ, որոնք ամենուր արևին յեկին եւ մուտքին կհասկային։ Այդ երկու լեռներուն կատարին վրա կհանգչի երկնակամարը, անոնց վարի ներքնամասը ինչեւ դժողքին խորքը կհասնի։ Լերանդուրը պատահկեցած այն ահาวր կերպարանքով, կարիճ մարդիկ, որոնք Լերանդ ոդքեն ինչև գլուխը սարսափ եւ մահկը սփրեին եւ կհսկեն արևածակեն ինչև արևմուտ։ Երբ Գիլգամեշ զանոկ տեսավ, հայացքը մթագնեցավ անոնց ազդած ահեղությունեն ու ճիվաղային սարթապեն, բայց շուտով ինքզինքն եկավ եւ գլուխ ծարեց անոնց արջև։ Այդ ատեն կարիճ մարդը զայнець իր կնոջ։ Այն մարդ, որ դպի մեզ գուկա, աստվածային մարմին ունեի։ Կարիճ Մարթուկին պատասխանեց. 2/3-ով աստված է, 1/3-ով մարդ է։ Կարիճ Մարթա իր մոտ կանչեց աստվածազարմ Գիլգամեշը եւ Սաբանոր։ Ինչու այսքան հերավոտ եւ դժնդակ ճամփաներ կտրելով կովս եկար։ Ինչու բարարաց գետերը անցնելով ինչեւ այստեղ եկար։ Կուսեն գիտնալ, թե ինչն է նպատակը եւ ոչեւ որ կուսես երթալ։ Խոս խոսքը Եփրատի եւ Տիգրիսի մասին է, որոնց անունը չի հիշված։ Գիլգամեշը՝ Բերանը բանալով ըսավ կարիչ մարդուն. Ես Ուրուկցի Գիլգամեշն եմ։ Տերը այն պարսպապատ քաղաքին, որ լեռներու կիրճերեն ու տողաներեն հերրու, տափաստաներեն եւ ջուրերեն անդին կգտնվի։ Էնկիդուին բարի կամի սկորոստը կ վողբամ։ Հիմա եսալ մահեն կվախենամ եւ լեռները կթափարիմ։ Էնկիդուին դառնագի ճակատագիրը զիս կչարչարէ հող դարձավ ան որ անքան կը սիրէին Էնկիդուն հիմա նման է գետի հողին նախահորոս ուտնապիշտի քով երթալու համար երկիրներ տափաստաններ անցնելով եւ լեռներ բարձրանալով եկա քեսազա ան ուտնապիշտի աստվածներուն քով գնաց փնտրեց ու գտավ կյանքը անորն եկուզեմ իմ իմանալ տեղեկություն ղաղել կյանքի ու մահվան մասին կարիճ մարթը bėրանը բացավ ու ըսավ Գիլգամեշին ինչեւ այսօր ովև է ցանկ չէ կrcած կատարել այդ բանը 길գամեշ չկա ովև է մահկանացումը որ այս լեռան միջի ճամփեն անցածն լա 12 կրկնակ ժամ ճամփա պետք է կտրել անկե անցնելու համար մուտը այնտեղ շատ թամզր է լուսին նս <li>ս <li>ճամփում էկ ծայրը դեպի արևի կծռի եւ մույց ցայնալ արև մուտք արեգակը այդ խոհոմեն դուրս գելն է երկիրը լուսավորելու համար Երբ արևը գիշերը երկնային օվկիանոսեն կանցնի, մայրը կմտնի, հետո դարձյալ երկիրը վերադառնա։ Որևէ մահկանացու այդ մութ ճամփեն տակավին չի անցած։ Այս լեռան յետևը կգտնվի ծովը, որ ցամաքը շրջապատած է։ Դուն չես կարող արևին ուղիային երթալ։ Գիլգամեշ վերան բացավ որնալով սավ լեռնածքին հսկող հսկային։ Մահվան երկու հսիր տսկճմլե, միայն քաշվառությունը ու դարմությունը պիտի ալլաբաժինս։ Ուրեմն փրկեմ զիս բոլոր տանջանքներեն, թույլ տուր, որ ներս մտնեմ։ Գարիջ մարթը 베րանը բացավ եւ խոսեցավ Գիլգամեշին։ Գնա Գիլգամեշ, քեզ համար 마շուլերան մուտքը կը բանամ։ Գնա եւ ճամփանք գթիր։ 마շուլերները աշխարից բոլոր լերներեն ավելի բարձր են։ Այս լերան մեջ զարուրելի եւ մութ միհեր կան։ Ուրեմն երթաս bárով դուցածնա սիրտ Գիլգամեշ։ Քարի զող չը լաս։ Եվ առանց արքացի տուն վերադառնас։ Լեռներուն դուրը, ուր մենք պահապան կեցած ենք, թող բացվի արքեւը։ Գիլգամեշ կտրիճ մարդուն ասացները գողունակությամբ լսելել հետո, լեռան դռնեն մտավ եւ արևին ուղիով շառնակեց իր ճամփան։ Մեկ երկշամեն մութ եւ անդնդախոր կերչը մահասավ։ Հետո զետեղ հավարը <th>հանձրացավ, լուսին նշուլը չկար, մութը մութով էր պատած, ոչ արքեւը կտեսներ եւ ոչալ յետևը։ Երկու երկշամեն ավելի խորացավ, լուսինը շուլո չկար, մուտո մուտով էր պատած, ոչ արջեվը կտեսներ, եւ ոչալ յետևը։ Երեք երկշամեն ավելի քայլեց ու խորացավ, լուսինը շուլո չկար, մուտո մուտով էր պատած, ոչ արջեվը կտեսներ, եւ ոչալ յետևը։ 4 երկշամեն ավելի խորացավ, լուսինը շուլո չկար, մուտո մուտով էր պատած, ոչ արջեվը կտեսներ, եւ ոչալ յետևը։ Հինգ երկշամեն ավելի խորացավ, լուսինը շյուլը չկար, մութը մութով էր պատած, ոչ արքեւը կտեսներ եւ ոչալ յետեւը։ Վեց երկշամեն ավելի խորացավ, լուսինը շյուլը չկար, մութը մութով էր պատած, ոչ արքեւը կտեսներ եւ ոչալ յետեւը։ 7-ը երկշամեն ավելի խորացավ, լուսինը շյուլը չկար, մութը մութով էր պատած, ոչ արքեւը կտեսներ եւ ոչալ յետեւը։ Մուտը երկշամ ճամփա կտրելեն յետքը աղաղակեց։ Խավարը ཐամզրեր, լուսինը շուըը չկար, ոչ արջևը կտեսներ, եւ ոչալ յետևը։ Երբ իներ կժամեն ավելի խորացավ, զգաց հուսիսային քամին եւ ուրախացավ։ Բայց տակավին մութ էր, լուսինը շուըը չկար, ոչ արջևը կտեսներ եւ ոչալ յետևը։ Երբ 10 երկշամն էլ ավելի խայլեց, խավարը տեղի տվավ, յելքը մոտ էր։ 71 երկշամ ճամփա կտրեց արևածակեն առաջ լեռան մեջ են դուրս ելավ այսպես ահա 12 երկշամ երթալեն յետք լույսը ցաքեցավ Գիգամեշ երվեն նշмарեց աստվածներուն պարտեզը իվանորքով փութած սարդիոնե цаռը հոն իր պատուղուներ որտնա տունկերը պատած էին զան եւ խաղողի ողկուները կախված էին անկե լազվարդ դալտեր եւ գեղեցիկ տեսկով պատուղներ ուներ Դարավոր մայրիներուն եւ կասկենիներուն վրայ են կախված ազնիվ քարերը քշողային։ Կանաչ զմրուխտե ծոբասեզի նման цаրերուն ստորոտը տարածված էր։ Հոսքեսի եւ ուխտափուշի տեղ գույնզգուն ազնիվ քարեր կփայլեին։ Պտուղին կուտը շափյուղա էր։ Գիլգամեշ պահմը կդանդաղեցնե իր քայլերը եւ աչկերը կդարձնե աստվածներուն Պարտեզին կողմը։ 10-րդ բնակից։ Դիցուհի Սիդուրին ծովեզրի գահին բազմած Աստվածներուն པարպեզինը կհսկեմ։ Քրմահիները անոր հրաշալի պատմությանը հակցուցած են, մեջքը գոտի մկապած եւ ճակատը զարթարած են։ Գիգամեշ մορտ մահաց գլուխը ախտոպ հանկարծ կհայտնվի։ Անոր մարմինը կasmած է աստվածային միսը, բայց ին իր մեջ անսահման խորτσավ մը ունի եւ իր արևախանց դեմքով հերաւոր ճամփաների եկողի մը կնմանի։ Ծոբադիծուհին իր հայացքը դեպի հերուն ուղելով կխոսի կը մտածէ ինքնեն։ Խորուրդ կուզէ իր շրտեն եւ քաղաղակէ։ Ան որ այս կողմը գուկա, ոչ րագորց մնէ, բայց ուր կուփութա այդքան արաքքայլերով։ Երբ դիցուհին անոր մոտենալը տեսավ, փակեց դուրու երթիկ, կողպեց դուրը ու փականը քաշեց։ Բայց Գիգամեշն անհապաղ ծիրը առավ ու դուրը բախեց։ Իլգամեշ սիդուրին դառնալով ըսավ. Դիցուհիդ Ինչ տեսար, որ դուրդ ու երթի կդ արքեվս գոցեցիր ու կողպեցիր։ Եթե դուրը գոցես եւ փական կքաշես, դուրդ կճախջախեմ եւ փական քդ ջարդ ու փշուր կնեմ։ Սիդուրին դուրը բացավ եւ դրան արքեվ քաջարի Գիլգամեշին ասավ։ Օտարական, ով ես դու, եւ որ կերտաս այդպես արագակայլ։ Ասա թե ինչպես կըծար անցնիլ մաշուդրան արևի դռնեն եւ ինչու տապառովը դուրս ճախջախել կուզես։ Գիլգամեշ վերանը բանալով պատմեց դիցուհին. Ես Փարսպապատ Որուկ-Խաղակի Գիլգամեշն եմ, ջուրերուն, տափաստաներուն եւ սարերուն վրա չեմ, եւ մաշուլերան մեջ են անցնելով նախահորս Ոտնապիշտիմին կողը կերթամ։ Ծովա դիցուհին, այսպես է սաբիրեն. Դու որ Փարսպապատ Որուկ-Խաղակի Գիլգամեշն ես, պատմե՛ տեսնեմ, թե ի՞նչ քաջագործություններ առացես։ Գիլգամեշը պատմեց Սիդուրիին։ Ես բռնեցի ու սپانեցի այն ցուլը, որ երկնքեն բարի ճածեր։ Սپانեցի անտարին հզոր պահապանը, մայրիներու նվիրական անտարին մեջ բռնեցի ու խորտակեցի ահա որ խոմբաբան եւ լեռնային գիրջերու մեջ ատրողայրուցները։ Սիդուրին սաբանոր Գիլգամիշին Քանի որ դուն այն Գիլգամեշն ես, որ անտարապահը սպանեց, մայրները նվիրական անտարին մեջ ապրող խումբAbandon խորտակեց, լեռներում կիրճերում մեջ ապրող արուծները սպանեց, եւ երկնային ցոլը mer ցուց Որո՞նք Են՝ ինչու դեմքդ այդպես ծյուրած է եւ գլուխդ կախ է սիրտդ թխուր յերեսներդ մաշած ինչու հոգիդ վիշտով եւ թախիցօրն սված է հերո վայրերը եկող ճամփորդի կը նմանիս յերեսներդ ծուրտին եւ արևին շողեն այրած է ինչու գահդ թողած տափաստանները եւ լեռները կը թափարիս եւ Գիլգամիշ պատմեց դիցուհին բարեկամս Էնկիդուն որ ես անսահմանորեն կսիրեի Էնկիդուն Որին դի հետ բազում դժվարությունները անցավ, անմարտկային ճակատագրին արժանացավ։ Գիշեր ցերեկ վրան լացի եւ ողբացի։ 7 օր եւ 7 գիշեր չթողուցի որ թաղեն զինք, հուսալով արцоկ լաց ու կողոցս լսելով ոդկի չելեր սրտակից բարեկամս։ Մինչ դեր ворթա ինքավ երեսը, բարեկամս անհետանալ է հետո, այլևս չկրցա գտնել հանքիս։ Անոր համար վայրի ավազակի մնման տափաստանները կտափարրիի արդ Հիմասիդուրի երեսը տեսա, yeranich tesnei maha, vor me aynkank'a sarsapim. Tzovaditsuhi sinurin hartsuts Gilgameshin. Khajarik Gilgamesh, ur kvas ez, ur kphuthas, kyank'a zor kphntres, ch'karnas gtnel. Yerp yerknayin astvatsnere martkutyun astegts'etsin, maha anor bazhin hanetsin, is kyank'a irents verapahetsin. Inch lsil Gilgamesh, geru khmir, gisher tserek zvarjatsir. Ամենուր ուրախության հանդես սարքիր։ Զգեստը թող մաքուրն լան, գլուխդ լվացվածն լա, մաքուր ջրով լոգանք րա։ Փոխիկիդ երەسն այե, որուն ձերքեն բռնած ես, եւ կինդ թող ծոցըդ ուրախանա, եւ դու նա կնոջը ծոցը, ահա այս է մարգքային տյանքի իմաստը։ Գիլգամեշ թեև մտածեց Սիդուրիի տված խրատներուն վրա, բայց չկրծավ համոզել իր վրթոված սիրտը, եւ այդպես վերանը բանալով ըսավ ծովադիցույին։ Сиդուրի ցույց ծորան ճամփան, որ դեպի ուտնապիշտի մը կտանի։ Ինչն է այդ ճամփայի հայտարար նշանը։ Աս է ցույցտուշ այդ, այդ ճամփեն նշանակ։ Եթե կարելի կուզեմ ծովը ճեղկել ու անցնել, եթե անկարելի է, կուզեմ տափաստաններեն բասելով երթալ։ Սիդուրին պատմեց խրոբա հույս Գիլգամեշին։ Այս ծովը ծանցախ տեղը չունի։ Որքե մարդ անցածը լա։ Անհիշատակ ժամանակները իվեր շատ-շատերը փորձած են անցնել այս ծովեն, բայց որևէ մեկը չէ ճակավին հաջողած։ Միայն արև աստված Շամաշը ամենակարող դյութազնը կրնա այս ծովեն անցնել։ Շամաշեն zat ով կրնա այս ծովուն միսկողմը անցնել։ Անցքը անմատչելի է, ուղեորդվել անցնել միջև մյուս ափը դժվարին եւ տաժանելի է։ Մահվան ջրերը այնտեղ շատ խոր են։ Գիլգամեշ ինչպես կուզես անցնել ծովեն, հետո ի՞նչ պիտի այնտեղ երկមահվան ջուրերուն հասնից։ Սակայն տես Գիլգամեշ, ահա վասիկ այնտեղ է, ուրշանաբին, ուտնապիշտի մենավարարը այնտեղ ուրտաշված քարակուսի քարերը կգտնվին։ Ինքը քիչ առաջ անտար գնաց աղցան եւ հտապտուխ հավաքելու համար։ Ուրեմն, գդիր զինքը թող երեսը տեսնե, եթե կարելի է իրեն հետ ծովուն մյուս կողմը անցիր, եթե կարելի չէ, յետ դարձիր։ Գիլգամեշ <Gil -gamesh> այս խոսքերը լսելով՝ տապարը բերցուց, սուրը մեջքին կապեց, պատյանեն հանեց ու անտարը մտավ։ Հետո նա դիպես սուրalով քարակերտ կամուրջին քով գնաց։ Նավը ծովապակեցած էր, բայց մեջը մարդ չկար։ Նավաբար Ոշանաբին կանչեր, բայց իզուր, որևէ մեկը Երևան չելներ։ Եվ ցասում են քարերը՝ ջարդ ու փշուր էնել է հետո, իդ կդառնար ճամփան անտարին մոտիկ տեսավ Որշանաբին, որ իբը əսավ Գիլգամեշին ասայ տեսնեմ անոնդ ի՞նչ է ես ուսանաբին եմ հերավոր ուտնապիշտի մի цаրան եւ նավարարը եւ 길գամիշ պատասխանեց նավարար ուսանաբիին անոնս 길գամեշը པարսպապատ ուրոկեն գուգամ adoi երկրեն գուգամ որ հերուն այլ լեռներուն յետևը կը գտնվի գուգամ հերավոր ճամփով շամաշի араհետով հիմա երեսպտ տեսա ծույց դուրինց ուսանաբի հերավոր ուտնապիշտի մի տեղը Ուշանաբին հարցուց Գիլգամիշին. Ինչու այտերը ծյուրած են, ինչ կնշանակի մթագնաց ճակատի խորշումները։ Ինչու տխուր է սիրտդ դեմ դեմ եւ դեմքդ մաշած։ Ինչու հոգիդ թախիցով եւ միշտով լցված է։ Դեմքդ թերուք բայրերը եկող ճամփորդի կը նմանի։ Երեսներդ ծուրտ են եւ արևෙන් շողենայրված են։ Ինչու կը հթողած տափաստանները կը թափարիս։ Գիլգամիշ պատասխանեց Ուշանաբին. Օհ Ինչպես այդ երստյուրած չլդեն, ինչպես մթագնած ճակատս խորշոմած չլլա, սիրտս տխուր, դեմքս մաշած չլնա, ինչպես հերու բայրերը եկող ճամփորդի մրչնանամին, ինչպես երեսներս ծուրտեն եւ արևեն շողեն այրված չլլամ, ինչպես զgahս թողած տափաստանները չթափարիմ գրծել եղբայրը սոբարեկամս enkidun կապաստաններուն հովասը որին դիհետ մայրիներու լեռը բարձրացավ սարսափածու խումբաբանս գետնեց լայնատարածտափաստաններուն հովազը որ սած անհող դարցավ մեր ཕաբակը կտարվեցավ լեռները բարձրացանք մայրիներու անտարին խումբաբան խորտակեցինք լեռներուն ղիշերուն արուցները բռնեցինք սպանեցինք սպանեցինք նաև երկնային ծուլը Բարեկամավ Էնքիդոմ, զոր անսահմանորեն կսիրեի, որ ինձի հետ ամեն նեղություն քաշեց, ինձ մեծացած։ Գրծել եղբայրըս, որ անսահմանորեն կսիրեի, ինձի հետ ամեն դժվարություն քաշեց, մարդկային ճակատագրին արժանացավ ու ինձ մե ważno bēcav։ 6 ցերեկ եւ 7 գիշեր վրան լացի ու ողբացի, թող չտվի որ զինքը թաղեն, ինչեւ որ երեսը worth-ին կա։ Բարեկամիս այս տխուր տեսքෙන් սարսափեցա, մահեն սոսկավ տափաստանները փոխա։ Բարեկամիս դառն ճակատագիրը ցնդրացած է դրած։ Ահա անոր համար ելա, տափաստաններուն ճամփան բռնեցի։ Էն կիդուին անողոր ճակատագիրը ցնդրացած է դրած։ Անոր համար ելա տափաստաններուն ճամփան բռնեցի։ Օ՜հ, ինչպես կրնամ լուրում ունչ մնալ, ինչպես կրնամ տանել։ Բարեկամս որ այնքան կսիրեի հող դարձավ։ Արդյոք եսալ անորպես ֆիտի չբարքիմ որպիսի հավիցյան ըստ հավիտենից չկտնա պարկած տեղեն ելնել եւ გილգամեշն նորեն սλαβ անոր նաբավար ուրշանաբիին արդ ուրշանաբի ուրը ճամփան որ դեպի ուտնապիշտեմը կտանի ինչ նշան ունի ասէ ինչ կը լա ասէ ինձ այդ ճամփուն հայտնանշանը եթե կարելի է կուզեմ ծովը անցնել եթե կարելի չէ կուզեմ իրեն երթալ տափաստաններուն անցնելով ուրշանաբին սավ გილգամեշին Ձերքերդ Գիլգամիշ, արքելք եղան անցնելուն, դուն ջարթեցիր կոփասոքարերը, որոնք ինձի համար իբրև կամուրջ էին մահվան խավaqջուրերուն անցնելու համար։ Արանց անոնց կարելի չէ, սակայն դուն, Գիլգամիշ, տապարդ առ եւ դարձալ անտար գնա։ Цարի 120 շիտակ բում կտրիր, բացում կանգուն երկառությամբ, կեղվաթակը տաշե ու ինձ վեր։ Գիլգամիշ այս խոսքերը լսելով կացինա առավ։ Սուրը մեջ կեն հանեց եւ անտարը մտավ։ 120 սլացիկ цаրի բուկ կտրեց, ծածում կամ գուն երկարությամբ։ Կեղեվահան հավ տաշեց եւ Ուշաբանին վերավ։ Ուշաբանի եւ Գիլգամեշն ավը ելան եւ կոհակները ճղկելով հերացան։ Մեկ ամսվան եւ 15 օրվան ճանապարը միա 3 օր կտրեցին երկու կը մյասին։ Ահա այսպես Ուշանաբին նահան ջուրերուն հասավ։ եւ այնատեն Ուշանաբին ըսավ Գիլգամեշին։ Հառաճ Արաջ Գիլգամեշ՝ ձողնալ արзерքը եւ արաժ մրգենավը, բայց նաեւ որ ձերքը մահվան ջուրին չդիպչի։ 2-րդ, 3-րդ եւ 4-րդ ձողնալ վերծուր։ Գիլգամեշ։ 5-րդը, 6-րդն ու 7-րդնալ վերծուր։ Գիլգամեշ։ 11-րդ եւ 12-րդ ձողնալ վերծուր։ Գիլգամեշ։ Եվ քաջազոր 12 Գիլգամեշը 120 ձողը ամբողջությամբ սպառեց, բայց չվարանեց։ Գոտին արྩակեց, հակուսները պատրեց։ Հանեց ու зерքերովը բեր բարձացուց է իբրև առագաստ։ Մինչ ուտտա պիշտիմը դեպի հերուները կուղե հայացքը եւ իբր սրտին հետ խոսելով կը մտածէ։ Ինչպես կը լա որ նավոն կոփացող քարերը ջղջախված են ու նավով մեկը այս կողմը կուկա, որ իրավունք ունի։ Եկողը իմ մարդկանցից չէ, կը տեսնեմ որ եկողը մարthal չէ, կը նայիմ թե արцоգ մարդ mə չէ, այդ արարածը բոլորովին ինձի կը նմանի։ Արцоգ ի՞նչ է սրտին փապագը։ Գիլգամեշ եւ Ոշանաբի վերջապես ծոփապակահասնին։ Գիլգամեշ նաբակեն դուրս ելնելով, Կոմտենա Ոտնապիշտիմին, որ կհարցնե իրեն. «Անունդ ի՞նչ է, əս է ինձ։ Ո՞վ ես դու, որ հանգնեցար մինչեւ քովս գալ։ Ես Ոտնապիշտին եմ, որ կյանքը գտավ»։ Գիլգամեշ պատասխանեց Ոտնապիշտինին. «Անունս Գիլգամեշ»։ Պարսպապատ ու Ռոքենկուկա, անույի երկրեն, հերาวոր ճամփաներ կտրելով հոսեկած եմ շամաշի արահետով։ Ոտնապիշտիմը հարց տվավ Գիլգամիշին. Ինչու այտերդ ծյուրած են, ինչու գլուխդ կախ է, ինչու սիրտդ տխուր է, դեմքդ մաշած։ Ինչու հոգի ցանրաթախից վիշտով լցված է, հերու վայրերին եկող ճամփորդի կը նմանис։ Երեսները ծուրտ են եւ արևեն շողեն այրված են։ Ինչու գահդ թափուր թողած, տափաստանները կը թափարիս։ Գիլգամիշ պատասխանեց Ուտնապիշտին. «Օ՜հ Ուտնապիշտիմ, ինչպե՞ս այդ երստյուրը չլան, ինչպե՞ս գլուխս կախ չլա, ինչպե՞ս սիրտս տխուր չլա, ու դեմքս մաշած, ինչպե՞ս հոգուս առնդրաթախից միշտով լծված չլա, ինչպե՞ս հերոubայերեն եկող ճամփորդի մը չնամանիմ, ինչպե՞ս երեսներս ծուրտ են ու արևի շողեն այրած չլա, ինչպե՞ս <th>ա</th>փուր չթողեի գահս եւ չթափարրի դափաստանները»։ Գրծեր եղբայրս եւ բարեկամս Էնկիդուն, Տափաստաններուն հովազը, որ ինձ այդ մայրիներու լեռը բարձրացավ, զարուրելու խոմբաբանս գետնեց, լայնատարած Տափաստաններուն հովազը որսած հող դարձավ։ Մեր փապագը կատարվեցավ։ Լեռները բարձրացանք, մայրիներու անտառը բնակող խոմբաբային խորտակեցինք, լեռներու կիրճերուն մեջ այրուծները բռնեցինք, սպանեցինք։ Կորցանեցինք նաև երկնային ցուլը։ Բարիկամը ընկիդուն, زور անսահմանորեն քսիրերի, որ ինձի այդ ամեն դժվարություն քաշեց, ընկիդուն կրծել եղբայրըս, որ ինձի այդ ամեն նեղություն քաշեց, ինձ մեծնոծեցավ, մարդկային ճակատագրին արժանացավ։ 6 ցերեկ եւ 7 기շեր վրան լացի, ធույլ չտվի որ պիսի զինքը թաղեն, ինչեոր երեսը worth ինկավ։ Բարիկամի ստխուրտես կեն սարսափեցա, մահել սոսկալով դափստանները փախա։ Բարեկամի դարն ճակատագիրը ծանդրացած է դրած։ Անոր համար ելատափաստաններուն ճամփան բռնեցի։ Օ՜հ, ինչպես կրնամ նուրունջ մնալ, ինչպես կրնամ հանդուրժել բարեկամը, որ այնքան կսիրեի հող դարձավ։ Արդյոք իսալ օրը անորպես պիտի չպարգիմ, որպիսի habitian ու stabiteninից չկրնամ ապարկած տեղից ելնել։ Եվ նորեն Գիլգամեշ պատմեց ութնապիշտինին։ Որբիսի ուտնապիշտիմին հերավորին յերանելիին կով կամ եւ զինքը տեսնեմ երկրը երկիր թափարեցա բարսրաբերծ ու անմաչելի լեռներե անցա բազմաթիվ հեղեղատներե ու ծովորի անցա աչկերս քացարում խունի բայլ չտեսան անոնց ավտանջանքներ կրեցի անթամներս ու հոգիս աշտաբեկ թախիցով լեցվեցան ծովադիծուհի սիդորին կով չհասած հակուսներս արդեն բաղուց ましած էին արջ բորենի արյուց Հովաստվագը եղնիկ՝ ވިտ բայրի քարայց տափաստաններուն եւ լեռներուն բայրի անասունները որսացի, որոնց մի սկերա եւ մորթը հակա։ Դիցուհին ինձ տեսնելով իշդուրը գոչեց, կուպրով ձողերը ծածկեցին, մահվան ջուրերին ձերքը չդիպցրի, ութնապիշտի մարդ պատմիթ է դիպցրի, մար, ինչպես կյանքին տիրացար։ ութնապիշտինը ըսավ Գիլգամեշին։ Թափառունները դու ջանկեր դիզուրեն, կյանքը զոր կփնտրես չես կռնար հայթայտել դու մահկանացու էակ մնես այդ մարդկության ճակատագիրն է որոն դունալ յընթակայես 길գամիշը սավ ուտնափիշտիմին ուրեմն են եսալ ենք դույի են նման պետք է մահանամ քնիմ առամս արտնադալու հող դառնամ ուրեմն իզուրեյուն տարապանքներս ու ջանկերս մահ հաղթելու համար իզուրը նաև մարմնիս աստվածային անմահական մասը ուտնափիշտիմը սավ 길գամեշին Թող Գիլգամեշը տրտունջիդ եւ ցասումդ։ Աստվածներուն ու մարդկանց ճակատագիրը նույնն է չէ։ Հայրը դու མ་ից քեස් մահկանացու ծնացին, ճիշտ է, որ դուն 2/3-ով աստված ես, իսկ 1/3-ով մարդ ես, բայց մարդկային 1/3-ը մահվան ենթակա է, եւ այդ է որ քեස් մարդկանց ճակատագրին կկապեմ։ Գիլգամեշ հաշտབապ Ոտնապիստինին։ Ինչպես ասե, կարելի չէ միթե մահեն խուսափել, կարելի չէ անոր հաղթել և փոխել մահկանացուին ճակատագիրը։ Եվ օտնապիշտին պատասխանեց 길գամիշին։ Մահդաշանը եւ անգուտ՝ նա ամեն կյանքի վերջակուտահ մсштаպés։ Շարունակ տունչ ենք շիներ, հավիտենապես դաշինք չենք կնքել։ Եղբայրները մստնջնանական ժառանգություն չեն باشներ։ Մարդ միշտ բազմանալու հաճույք ճիվայելել։ Ապելություն աշխարհիս վրա հավիտենապես չի մնալ աննդակ եւ անվերջ գետը չի հորթիր եւ երկրին միշտ ջր հեղեղ չի べるեր աճկը միշտ արևին երեսը չինայ իր նախաժամանակները իվեր տևական ու հավերժ մանալուն չկա քնածողը եւ մռյալը որքան նման են իրար ու միթե երկուն կնալ մահվան պատկերին չեն նմանիր ամենակարող անհնակինները մեծ աստվածները եւ մամետումը Ճակատագիրը ստեղծող դիցուհին մարդու ճակատագիրը կը սահմանին հոգիներուն կյանք եւ մահը բաշխեն, բայց մահանալու օրը չեն թողներ իմանալ։